Սիրելի երեխաներ! Աղջիկներ եւ տղաներ! Վերջապես, մենք կհանդիպենք իրական կյանքում։ Ձեզ սպասում է Փերփերի շոու ներկայացումը։ Երևանում։ Սունդուկյանի անվան թատրոնում։ Փերփերի շոու նշանակում է անմոռանալի արկածներ, երգեր, բալեր, հրաշքներ եւ իհարկե անակնկալներ։ Ես էլ եմ լինելու։ Փերփերի շոուն դա հրաշքների աշխարհ է, որ մենք կընկնենք միասին։ Ես իմ ամենագեղեցիկ շորերն եմ ակնելու։ Եվ այսպես շտապեք։ Շատ շտապեք, Տոմսերը վերջանում են։ Նոյեմբերի 12-ին, 13-ին, 26-ին և 27-ին Սնդուկյանի անվան թատրոնում Փերփերի շոու, գլխավոր հովանավոր Անի Կատնամթեր։ Մենք շատ սիրում և սպասում ենք ձեզ։